Գնային միջավայրը բավականին համեստ է այս տարի, մենք ավելի ցածր գնային միջավայրով կամփոփենք տարին, մենք խոսում էինք ցածր դեֆլյատորի մասին, շուրջ 0% դեֆլյատորի մասին, տնտեսական աճը մենք երբ որ ներկայացնում էինք բյուջեն, խոսում էինք 2-ից 2.4% իրական աճի մասին, իհարկե դրանից հետո նաև հրապարակվեց տնտեսական ակտիվության ցուցանիշը, ես այստեղ ուզում եմ անպայման մեկնաբանություններ տամ, որովհետև տարբեր տեսակի մեկնաբանություններ հնչեցին, մենք տարվա արդյունքում ամեն դեպքում ակնկալում ենք, որ անվանական հնան կգտնվի 2%-ի շրջանակներում, այսինքն անվանական հնայի մասով մենք շեղում չենք արձանագրի կամ շատ փոքր կլինի այս շեղումը, բայց իրական հնան մենք կանխատեսում ենք 0.5%-ի շրջանակներում։ Եվ այստեղ ինչն է հիմնական կարևոր զարգացումը, որ ազդել է, դա գյուղատնտեսության ճյուղի զարգացումներն են, որովհետև մնացած բոլոր ճյուղային զարգացումները համահունչ են մեր ակնկալիքներին։ Նույն արդյունաբերությունը մենք 6%-ից բարձր աճ էինք կանխատեսում, կարծում ենք, որ 6.2% էլ տարին կփակենք, մենք 4.4% աճ ենք նախատեսում ծառայությունների համար, կարծում ենք, որ այդքան էլ մենք կամփոփենք տարին։ Գյուղատնտեսության մասով մենք դրական աճ ենք նախատեսում, բայց ամենայն հավանականությամբ հաշվի առնելով վերջի զարգացումները մենք գյուղատնտեսությունում կունենանք բացասական աճի տեմպ։ Եվ ինչն է այստեղ հիմնական կարևոր մեղը, տեսեք, մենք կարծում ենք, որ այստեղ ոչ թե հիմնականում դա կապված է տնտեսական զարգացման հետ, այլ հաշվառման այստեղ խնդիր է եղել եւ ես ուզում եմ մեկնաբանեմ նաեւ որոնք են այն ցուցանիշները, որ մեզ հիմք են տալի այդպիսի թեորեմ, այդպիսի հիպոթեզ առաջ քաշելու եւ կարծում եմ դա հաստատներով նաեւ դուք կարող եք լսել գյուղատնտեսության նախարարից, իմ գործընկերոջից։ Մենք 2016 թվականի օգոստոսին ունեցել ենք գյուղատնտեսության, այսինքն օգոստոսի նկատմամբ աճ շուրջ 9%, 9.6%, հա։ Թողարկման ծավալը օգոստոսի նկատմամբ գյուղատնտեսության 2016 թվականին 9.6 է եղել։ Հետո դրանից հետո սեպտեմբերին ունեցել ենք շուրջ 20%-անոց անկում։ Այսինքն սեպտեմբերի գյուղատնտեսության թողարկումը սեպտեմբերի նախորդ տարվա սեպտեմբերի նկատմամբ շուրջ 20%-անոց անկում է եղել։ Հոկտեմբերին արձանագրվեց 30%-անոց անկում, հա։ Այսպիսի անկման պարագայում բնականաբար մենք պետք է ականատես լինենք, եթե սա լիներ տնտեսական ցնցման արդյունք կամ լիներ տնտեսական գործոններով պայմանավորված, պետք է ինչ-որ մի տնտեսական ցուցանիշ, որը որ գներն են, պետք է արձագանքեին։ Մենք ուշադրությամբ նայեցինք նաև գներին։ Եվ եթե այս վարկագիծը դուք պրոյեկտ եք նախորդ տարիներին, բոլոր այն տարիները, որտեղ դիտվել է գյուղատնտեսությունում կտրուկ անկում, գները արձագանքել են, անմիջապես արձագանքել են, որովհետև գյուղատնտեսությունը խիստ մրցակցային շուկա է եւ առաջարկի կտրուկ անկումը միանգամից հանգեցնում է բարձր գների, բայց մենք այդ գնային բարձր ֆոն չենք ունեցել ոչ սեպտեմբերին, ոչ հոկտեմբերին։ Եվ դա մեզ հիմք է տալիս փաստելու, որ սա հիմնականում հաշվառման խնդիրն է, ինչի մասին, որ նաև վարչապետը խոսել է, ինչի մասին, որ նաև հանձնարարականները հնչվել, որպեսզի մենք կարողանանք ճիշտ ախտորոշենք իրավիճակը, ունենանք ճիշտ ցուցանիշներ, որ հետագա մեր անելիքները ճիշտ պլանավորենք։ Դրա համար բյուջետային ցուցանիշների մասով մենք ճշգրտումներ չենք մտցրել, առավել ևս, որ գյուղատնտեսությունը հարկունակ ոլորտ չի, հետևաբար նա նաև հարկերի հավաքելիության վրա եւ չի կարող ազդեցություն ունենալ, դրա համար մենք 2017 թվականին մենք ճշտումներ չենք մտցրել, պահպանել ենք այն սցենարը, ինչ ակնկալում էինք 2017 թվականի բյուջեն ներկայացնելիս։ Նաև ես զարգացումների մասով կցանկանամ մեկ կարևոր դրական միտում եւս փաստել։ Դուք կհիշեք, որ մենք անընդհատ ասում էինք, որ 2 տարի մենք ունեցել ենք արտաքին աշխարհից ներթափանցող բացասական ազդեցություններ մեր տնտեսության վրա, որը ազդել է նաև ներքին պահանջարկի վրա եւ կան ցուցանիշներ, որոնք իրենց վրա կրել են այդ ազդեցությունները։ Հա, օրինակ մենք ականատես էինք լինում, որ տրանսֆերտների անկում է դիտվել 2-3 տարի անընդմեջ, այս տարի եւս ես ասել եմ, որ ակնկալում ենք, որ անկում կլինի։ Եվ դա բնականաբար ազդել էր նաև մեր ազգաբնակչության գնողունակության վրա եւ նաև սպառման վրա։ Ինչը նաև դրսևորվել է այսպես ածանցված նաև առևտրի ցուցանիշների վրա։ Առևտուրը միշտ եղել է բացասական, աճի տեմպը
առևտրի ոլորտում։ Մենք այս անգամ, երբ որ հրապարակվեց տնտեսական ակտիվության ցուցանիշը, մենք արդեն ականատես եղանք, որ առևտրի ցուցանիշը դրական է, 0.3% առևտուր ունենք, ինչը փաստում է, որ կարծես թե մենք ունենում ենք արդեն շրջման կետ եւ մեզ մոտ սպառման այդ անկումը արդեն շրջվել է դեպի բարձրացում է գնում։ Երկրորդ ցուցանիշը, որը որ մեզ հիմք է տալի ենթադրելով, որ այսպիսի միտումը շարունակվելու է, դա նաև ներմուծումն է, որը որ եւս 2 տարի անընդմեջ մենք ունեցանք ներմուծման անկում եւ մինչեւ այս վերջին ամիսը, մինչեւ նոյեմբեր ամիսը մենք ունենք ներմուծման անկում։ Այսօր արդեն ունենք 2%-անոց ներմուծման աճ։ Այդ նշանակում է, որ ներքին տնտեսությունում պահանջարկը արդեն պահանջարկի աճը իրեն զգացնել է տալի, բնականաբար դա նաև արձագանքվում է ներմուծման մեջ եւ սրանք դրական միտումներ են, կարծում ենք, որ 2017 թվականը մենք երբ որ մուտք գործենք, այս դրական միտումներով մուտք կգործենք։ Բյուջետային ցուցանիշների մասով տարին հարգելի գործընկերներ, մենք ամենայն հավանականությամբ կունենանք հարկերի շուրջ 1 տրիլիոն առնվազն 1 տրիլիոն 72 միլիարդ հարկերի մակարդակ, հա։ Բնականաբար նաև դուք տեղյակ եք, որ 4-5 օր լարս անցակետը փակված էր եւ դա ազդեցություն ունի հարկերի հավաքելության մասով, ներմուծման մասով, բայց ամեն դեպքում այն թիրախը, որը որ մենք դրել ենք 1 տրիլիոն 72 միլիարդը, դա կարծում ենք հաղթահարելի է եւ ռիսկերը դեպի ավելի աճի ուղղությամբ են։ Եթե իհարկե այդ մեքենաները շուտ անցնեն մեր անցակետերը, բնականաբար այս ցուցանիշը կարող է 1 տրիլիոն 72 միլիարդը կարող է ավելի բարձր լինել։ Ծախսերի մասով մենք ունենք ակնկալում ենք, որ տարին կամփոփենք շուրջ 1 տրիլիոն 432 միլիարդ ծախսերի մակարդակով։ Ես այն ինչ-որ հիմա ասում եմ, հարգելի գործընկերներ, խնդրում եմ դուք դա արձանագրեք որպես գնահատական, որովհետև դեռևս կա տարին ամփոփելու եւ նաեւ ծրագրերի իրականացման գրասենյակների կողմից իրականացվող ծրագրերը եւ տրակումն նկատմամբ հաշվետվականությունը մենք մեկ ամիս հետո ենք ունենում, դրա համար սրանք գնահատականներ են։ Եվ պակասուրդը մենք ամեն դեպքում տարվա արդյունքում գնահատում ենք, որ չի գերազանցի 305 միլիարդ դրամը։ Դա հնայի մեջ շուրջ 5.8% է, դա այն ցուցանիշն է, ինչ որ մենք նաև ամրագրեցինք Արժույթի միջազգային հիմնադրամի հետ ծրագրում, կարծում ենք, որ դրանից ավել պակասուրդը չի լինի։ Հարգելի գործընկերներ, այն ինչ որ նույն միտքը 4 անգամ կրկնում եք, դա չի նշանակում, որ դա ավելի կարևոր։ Գիտեք, ժամանակին Արիստոտելը ինչ է ասել իր զրուցավարման կանոններում։ Եթե մի բանը 4 անգամ ասում ես, ուրեմն ոչինչ չես ապացուցում։ Այո։ Նախ առաջինը ներդրումների հետ կապված շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ դա մենք շատ զգուշավոր մոտեցում ենք ունեցել։ Իդեպ, եթե ուշադրությամբ դուք նայեք նախագահի ցուցումներին եւ նաեւ վարչապետի տրված հանձնարարականներին, կարմիր թելով գրվում էր հենց այդ ձեր ասածը, որ պետք է գործընթացը տանել այնպես, որպեսզի դա չդիտվի ազգայնացում եւ մի քանի անգամ ես դրա մասին ասել եմ։ Ճիշտ եք ասում, եթե դա կատարվեր ազգայնացման տարբերակով, իսկ ազգայնացման տարբերակը դա ստիպողական քայլն է։ Ազգայնացման տարբերակը դա երբ որ ձեր ասած Վարդան Արամյանը քնից վեր է կենում եւ որոշում է, որ ստիպողաբար առանց հաշվի առնելով ձեր շահերը ես տանեի միանգամից խլեի ձեզանից բիզնեսը, սա չի կատարվելու եւ չի էլ կատարվել այդպիսի բան։ Եվ մենք շատ լավ հասկանում ենք, որ ճիշտ եք ասում, դա կարող է բացասական ազդակ ունենալ օտարերկրյա ներդրողների համար։ Դրա համար ամենակարևոր, եթե դուք օրինակ հետ տակ այդ բոլոր տեսաձայնագրությունները եւ նայեք, մի քանի անգամ կրկնվել է դա, հաշվի առնելով տնտեսվարողի շահերը։ Որն է դա։ Տնտեսվարողը դա էլ է իր շահը, Նելի ջան, դա էլ է իր շահը, որովհետև ամեն դեպքում տնտեսվարողը կատարում է ներդրում։ Ներդրումը կարող է թույլ կտակ ավարտեմ։ Ես կարծում եմ ձեր հարցերին կպատասխանեմ։ Դուք վստահ եղեք, ես տիրապետում եմ դաշտին։ Այո։ Տեսեք, ժողովուրդ ջան, ուրեմն համար առաջինը, իհարկե ներդրողը, իհարկե տնտեսվարողը կատարում է ներդրումներ։
Չէ, բոլոր այդ տեսախցիկները, համակարգերը, նույնիսկ ընդհանուր երրորդ դասարանի աշակերտներ կփաստի, որ դա գնված է։ Գնված է բնականաբար դա դրա համար ծախսվել է միջոցներ։ Իր գրպանից թե վարկային միջոցների հաշվին դա երևում է իր բալանսներում եւ կանխիկ խոսքերի աղյուսակում։ Որն է մեր մոտեցումը։ Իհարկե պետք է հաշվի առնել տնտեսվարողի կողմից կատարված ներդրումները, որոնք որ նա կատարել է։ Այդտեղ հանձնարարություն տրվեց, որ շահագրգիռ գերատեսչությունը դա ոստիկանությունն է եւ քաղաքապետարանը, իսկ արդարադատությունը եւ ֆինանսների նախարարությունը անհրաժեշտության դեպքում որպես օժանդակող կառույցներ պետք է նստեն տնտեսվարողի հետ բանակցային սեղանի շուրջ, որպեսզի ձեր ասած այդ շահերը հաշվի առնվեն։ Եվ վերջի որքանով իհարկե դրա մասին առանձին կարծում եմ գործընկերները տեղեկատվություն կտան, որոնք որ առաջի այսպես ասած հիմնական բանակցողներն են։ Այս պայդրությամբ նախնական եկել են համաձայնության մեխանիզմի եւ մոտեցումների վերաբերյալ եւ Security Dreams-ի հետ եւ Parking City-ի հետ։ Ընդ որում այդ համաձայնությունում ես դες փաստում եմ եւ վստահեցնում եմ, հաշվի են առնվել եւ հաշվարկվել են իրենց կողմից կատարված ներդրումները եւ այդ ներդրումների մասով բնականաբար իրենց տրվելու է փոխհատուցում, որպեսզի նրանք կարողանան այն իրենց կորցրած եկամուտները վերցնեն։ Հակառակ դեպքում ճիշտ եք ասում, եթե մենք դա չանենք, դա կդիտվեր որպես ազգայնացում եւ դա մենք պետք է բացատրենք օտարական ներդրողներին։ Երկրորդ հարցի հետ կապված գնումները։ Տեսեք, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ մենք հարցեր կան, որ չպետք է ֆետիշացնենք, հա։ Եվ պետք է հասկանանք ինչի մասին է խոսքը։ Եթե դուք բացեք այն ինչ որ ես մի անգամ ասել եմ, միջազգային պրակտիկան, օրինակ որևիցե մեկը այս դահլիճում նստած հիմա չի կարող էլեկտրոնային հարթակի միջոցով տեղանանա թե օրինակ Անգելա Մերկելի կամ չգիտեմ այլ միջազգային մեր անկալմամբ ցանկացած նախագահի կամ վարչապետի ծախսերի պլանավորումը որ ինչ է եւ ով է կոնտրակտորը, ով է ընկերությունը։ Հիմա ո՞րն է դրա հիմնական վտանգը։ Եթե իդեպ ես այդտեղ պետք է մեկը անդրադարձ կատարեմ, գիտեք, մենք պետք է փաստենք, որ ամեն դեպքում մենք գտնում ենք մեկ տարածաշրջանում, որ ռիսկեր անվտանգության ամեն դեպքում կա եւ երբ որ մեր գործընկերները անվտանգության աշխատում են եւ դա մեզ համար տեսանելի չէ, դա երբեք չի կարելի ասել, որ այդպիսի ռիսկեր չկան։ Ուղղակի նրանք աշխատում են։ Արդյունքային ցուցանիշներ, երկրորդը պլանավորում եւ ով է հիմնական կապալառում։ Այդ առաջի մասը պլանավորում եւ ով է հիմնական կապալառում գնալու է գաղտնիքի ռեժիմի տակ եւ դա չի նշանակում, որ իր վրա չի տարածվում նաեւ այն գործընթացները մրցույթ եւ այլը։ Հիմա դուք խնդրում եմ բոլորդ նստած եք այստեղ, եթե դուք կարող եք ինտերնետի միջոցով դուք տեսնեք օրինակ ցանկացած նախագահի պլանավորված եւ ով է կապալառում, որ ընկերությունն է, որ ենթանք ճաշ է մատուցում կամ չեմ անում սպասարկումներ իրականացում, եթե կարող եք գտնել ինտերնետով, կգաք ինձ կասեք պարոն Արամյան, մենք գտել ենք եւ այսպեսի խնդիր կա։ Դա իրականում համընդհանուր աշխարհում ընդունված անվտանգության կանոններն է պահանջում։ Մեկ այլ բան է արդյունքային ցուցանիշները եւ մեկ այլ բան է, որ հսկողական, ասենք, աուդիտի եւ այլի առումով, որ դու գնում ես տեսնում ես ինչպես է ծախսված, բայց նախապես պլանավորումը եւ նախապես բոլորը տեղյակ լինեն, թե ճաշը որտեղ է մատուցում։ Ես ասեմ ավելին, նույնիսկ ասենք անվտանգության կանոնների մասով, նույնիսկ մարշրուտները, օրինակ նույն Ռուսաստանի նախագահի, Միացյալ Նահանգների նախագահի 4 անգամ փոխում են մարշրուտները։ Դա անվտանգության կանոններն են, հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ ճիշտ հասկացեք, հիմա այս ամբողջ 1.360 միլիարդի մեջ, եթե մենք մտնում ենք, ասում ենք, չէ, գիտեք ինչ, 1.360 միլիարդից ես ուզում եմ անպայման 190 միլիոնն էլ որ տեսնեմ ինչը, խնդրում եմ ինձ վստահեք, ես ինքը շահագրգռված եմ ցանկացած գնում, որպեսզի տեղափոխվի թափանցիկ դաշտ, բայց կա անվտանգության կանոններ, որը որ պետք է անպայման մենք պահպանենք։ Գիտեք Նելի ջան, քեզ նաև կտամ մի գիրք Հենս Ռուդոլֆի «Շպիոնաժ»։ Խնդրում եմ կարդացեք այդ գիրքը, լավ գիրք է։ Շնորհակալություն։ Այո։
Նելի ջան, գիտեք, ես նորից եմ ասում, պետք չի ցանկացած հարց փորձենք մենք ֆետիշացնել։ Ես ձեզ վստահեցնում եմ, նայեք նաև միջազգային պրակտիկան, երբ որ, չգիտեմ, լինում են մարդիկ, ես ինքս եմ տեսել, որ հասկանում եմ, չեմ էլ ուզում գնահատականներ տալ, ընտրությունների նախաշեմ է, փորձում են մարդիկ որոշակի, ասենք, այսպես ասած, հնչեղություն ունեցող բաներ բարձրաձայնել, շատ լավ հասկանում եմ, չեմ էլ ուզում քննադատեմ, իրենց գործն է, բայց ես նորից եմ ասում, խնդրում եմ ցույց տվեք, որ էլեկտրոնային համակարգի միջոցով, հիմա մեր Armaps համակարգը, ինչի մասին մենք ձեզ նաև սեմինարի ենք հրավիրելու հունվար ամսին, Armaps համակարգը տալիս է ամբողջական տեղեկատվություն, այդ թվում նաև կապալառուի մասին, ամբողջ պայմանագիրը դնում ենք web կայքում։ Հիմա շատ բարձ հարց եմ տալի, ինչի պետք է իմանան բոլորը, որ վարչապետը կամ ազգային ժողովի նախագահը որտեղ որ ռեստորանում իր հյուրերին պետք է ճաշ տա։ Այդտեղ կան անվտանգության ռիսկեր։ Ես ձեզ վստահեցնում եմ, այո, կան։ Եվ ոչ թե այդտեղ պետք է նայենք, որ չեմ ան վարչապետի կյանքին սպառնող կամ աստված մի արասը կամ նախագահի կամ ազգային ժողովի հարցը դրա մեջ չէ։ Նույն 3 օրվա առաջվա դեպքը ցույց տվեց, որ ամբողջ աշխարհում տարբեր քաղաքական շահերի արդյունքում կան քաղաքական առումով նաև անվտանգության հետ կապված ռիսկեր։ Մենք նորից եմ ասում, չպետք է մոռանանք, որ ամեն դեպքում ունենք 2 հարևան, որը ոչ ամեն դեպքում մեզ բարեկամ չեն։ Ճիշտ հասկացեք, սա մենք երբ չենք արել, որպեսզի ինչ-որ մի բան թաքցնենք, մենք բյուջեն որ տարել ենք, մենք կարծում ենք, որ դա խելամիտ բյուջե է։ Դա այն բյուջեն է, որը որ նաև վստահություն է ներշնչում օտարերկրյա ներդրողների առջև։ Եվ այստեղ մի փոքր անդրադարձ ցանկանամ կատարեմ, երբ որ մարդիկ խոսում են, որ մենք դեֆոլտի առաջ ենք կանգնած, մենք խնդիրներ ունենք, բացի մեզանից եւ ներքին ներդրողներից կան նաև օտարերկրացիները, որը եւս հետևում են մեր քաղաքականությանը։ Ովքեր են դրանք։ Դրանք են մարդիկ, են ներդրողները, որոնց ձեռքում կա մեր պետական արժեթղթերը։ Եսի նկատի ունեմ Եվրոպարտատոմսերը, որոնք որ մենք թողարկել ենք 2013-ին եւ 2015-ին։ Հիմա ինչ եք կարծում։ Իրանք շահագրգռված են, որպեսզի իրանք իրենց գումարները հետ ստանան։ Իհարկե շահագրգռված են։ Հետևաբար իրանք հետևում են մեր տնտեսական քաղաքականությանը։ Իհարկե հետևում են մեր տնտեսական քաղաքականությանը։ Երբ մենք կարող ենք ազդակ ստանալ, որ իրանք վստահություն ունեն մեր քաղաքականության նկատմամբ։ Երբ որ նայում ենք մեր արժեթղթերի գներին, եւ ես ձեզ թվերը բերեմ, օրինակի համար 10 տարանոց արժեթղթերը, որ մենք թողարկել ենք, առաջի անգամ շուկայում հայտնվեցինք, դա 7.25%-ով թողարկեցինք, այսօր 6.4 է իր գնանշումը։ Այսինքն իջել է այդ տոկոսադրույքը եւ այդ արժեթղթի գինը բարձրացել է։ Նույնը նաեւ 7 տարանոց թղթերի մասով։ Երբ որ մենք թողարկեցինք առաջի անգամ 2013 թվականին թողարկեցինք 6.25%-ով, այսօր 5.4% է։ Այսինքն օտարերկրյա ներդրողը, եթե մենք հիմա մեր հակադարձումը մեր օպոնենտներին հետեւյալն է, ասում ենք լավ, եթե դուք մեզ չեք վստահում, բայց չէ որ պրոֆեսիոնալ մարդիկ եւս հետևում են մեր վարքագծին։ Որն է այն ցուցանիշը, որը որ տալիս է, որ իրանք վստահում են, ես կարծում եմ այդ գնանշումներն են, որ ես հրապարակեցի։ Արարատ Նյուս, հանեցեք։ Նախապես ասեմ, նախապես ինքը դուրս է եկել, նոր է եկել այստեղ, որպես շահերի բախում չունենա։ Տեսեք, ես Դավիթ Անանյանին իրականում խնդրել եմ, որպեսզի մեր թիմին միանա, ես դա պետք է բարձրաձայն ասեմ, եւ որից է մեկ ով ճանաչում է Դավիթ Անանյանին, բավականին լուրջ պրոֆեսիոնալ անձնավորություն է, երկար տարիներ աշխատել է KPMG-ում։ Դավիթ Անանյանը նաեւ եղել է փորձագետ համաշխարհային բանկի կողմից վարձված, որը որ նաեւ հարկային քաղաքականության մասով խորհուրդներ է տվել այլ երկրներին։ Աշխատավարձը, որը նա ստանում էր մասնավոր հատվածում, վստահեցեք ժողովուրդ ջան, որ մի քանի անգամ բարձր է եղել։ Ուղղակի մենք նախարարությունում հավաքում ենք թիմ, որը որ նվիրված է գաղափարներին, որը որ ցանկանում է, որ իրականում շանսը տրված է ինչ-որ մի բան փոխենք մեր երկրի համար։